Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում սերիալի հերթական սերիան։ Հենրին ճիշտ արեց, այդքան պայքարեց իրենց սիրո համար, իսկ Անգելինան ոչ մի բան չարեց, հանձնվեց ու մի հատ էլ նեղանում է։ Սիրող մարդիկ իրար վստահում են ու պայքարում իրենց սիրո համար։ Հենդոն շատ լավն ա համ որպես դերասան, համ լավ մարդ։ Աղջիկ ջան, ոչինչ, որ դու իրան չհավատացիր ու հիմա բոլորն էլ ինքնասիրություն ունեն և ոչ ոք իրար հետևից չպետք է ընկնի, այնպես որ չեմ մեղադրում Հենրիին, շատ էլ ճիշտ արեց, բա էդ սերդ ո՞ւր մնաց։ Հալալը իդեալական է կատարում իր դերը, շատ բնական ու տպավորիչ, սիրտս վատացավ, կատարյալ խաղից, բրավո, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Ֆաինայի ընկերուհուն Հենդոն դասավորելու է Հենրիի հետ ու հոր բախտին են արժանացնելու։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար, իսկ հեռուստասերիալում շատ շուտով հետաքրքիր փոփոխություններ ու նոր զարգացումներ են սպասվում։